Ձեզ հարգելի բարեկամներ, պետք է անկեղծ ասեմ, որ ես վաղուց արդեն 4 տարուց ավել է Նիկոլ Փաշինյանի ոչ մի ելույթ չեմ լսում։ Եվ ընդհանրապես նրա ձայնը իմ մոտ առաջացնում է զգացմունքները, որոնք ինձ ստիպում են հաջորդ իսկ վայրկյանին անջատել։ Հա, եթե կարդալու բան կա, հրատապ ես նախընտրում եմ կարդալ։ Բայց այնինչ որ կատարվեց Մյունխենում, այսօր չկար թարգմանած տարբերակը տպագրած եւ ստիպված եմ ես լսել հարցազրույցը։ Հարցազրույցը լսելուց հետո անգլերենով չի կարող չանդրադառնալ տեքստին, թարգմանել եւ նշել մի կարևոր հանգամանք։ Սա հերթական կապիտուլացիան էր եւ դավաճանությունն էր Հայաստանի նկատմամբ։ Հավատացեք, ոչ մի կաթիլ չափազանցություն չկա խոսքերից մեջ։ Ապացուցելու համար գնանք հերթով լսենք ելույթը։ Yeah, let's hope that this comes out. We had originally the Turkish Foreign Minister Çavuşoğlu wanted to come here, but of course, due to the situation in the country, he had to stay home. But let's hope that this will lead to something, because this was. Ասում եմ, որ Չավուշօղլին էր պետք է այստեղ լիներ, բայց քանի որ Թուրքիայում հումանիտար կրիզիս է, ինքը այստեղ չի։ This border was closed for far too long, and we have to come also to improvement for the relations there. Now to the elephant in the room, if you allow me. This is, of course, the question that President Ալիև alluded to at the very beginning. The war that started, is it 2 years ago already? And ես պետք է ասեմ, որ այս հաղորդավարը, չգիտեմ, մոդերատորը հաղորդավարը ինչ պաշտոն ունի ինքը այստեղ, ընդհանրապես թեմային չի տերապետում, երկու շատ կարևոր սխալ թույլ տվեց։ Նախ ասելով, որ պատերազմը որ տևում է 2 տարի, հա, պատերազմը չի տևում 2 տարի, հետո էլի նման բաներ ասելու, ես էլի կնշեմ դրանք։ We see a situation which is still very critical. We are not here to do any negotiations, but ասում եմ 2 տարի պատերազմ, 2 տարի առաջ պատերազմից հետո վիճակը կրիտիկական է, բայց մենք ստեղ բանակցելու համար չենք։ Of course, we are, when you look at it, the outside, the international community, we are concerned about the humanitarian situation and. Եվ ասում դրսից նայում ենք, մտահոգված ենք humanitար վիճակից։ One looks always, as we have been looking right now with regard to humanitarian aid to Turkey, we are looking at humanitarian steps. We see the Lachin corridor that is. Նայում ենք հումանիտար օգնության տեսակետից Թուրքիային եւ նայում ենք հումանիտար վիճակին Լաչինի միջանցքեր կապած։ Seen from the outside blocked and այս է ասում արտաքինից թվում է դա փակված։ Ես ուզում եմ հասկանամ ով է այս մարդը եւ ընդհանրապես ինչ դեր ունի այս ամեն ինչում։ Ասում եմ թվում է արտաքինից փակված։ Այսինքն չի կարող թվալ։ Ամբողջ եվրոպական խորհրդում այս հարցը քննարկվել է։ Եթե դու տանտեղակ ես, կարող են այդ միկրոֆոնը ուրիշի ձեռքում տային օրինակ, էլի ոչ ասես թվում է արտաքինից էսի փակված, որտեղ բոլոր զեկուցողները հստակ արձանագրել են, որ Ադրբեջանը Ռուսաստանը հետ փակել է միջանցքը եւ դա չի թվում, որ դա փակած է, դա փակած է։ We wonder, and maybe Prime Minister, you can tell us a bit about maybe efforts to have some confidence building measures there to see that somehow the situation improves and we. Ես հարցնում եմ պրեմիեր-մինիստրին, ասում եմ դու կարող ես ինչ-որ վստահ բաներ կա, հա, առաջ խաղացումներ կա վիճակը լավացնելու համար։ Ես ուզում եմ ձեզ մի բան վստահեցնել։ Այս կարգի քաղաքական գործիչներին տեսնելով Եվրոպայում, հա, Պուտինը շատ վստահ էր, որ 14 թվականից հետո երբ ինքը գրավեց Ղրիմը, Դոնբասը, Լուգանսկը, կարող էր նույն ձև գրավել ամբողջ Եվրոպան եւ այս կարգի խոսացողները պատասխանատուները քաղաքական դաշտի, հա, այսպես էին գնահատելու իրավիճակը։ Այսինքն լղոզած, անողնաշար, ոչինչ չասող։ Բայց ուղղակի Պուտինի բախտը չբերեց, էլ այնտեղ կար Բորիս Ջոնսոն եւ այս Ամերիկայի մեր ընկերը, որը Բայդենը, հա, որ մի քիչ ուրիշ ձև էին տրամադրել։ Թե չէ, այս կարգի մարդկանց հույսի մնալ, հիմա չկա Ուկրաինա։ Եթե այս կարգի մարդիկ Եվրոպայում քաղաքական դիրքերում շատ լինեին, հիմա վերացել է Ուկրաինան, ես վստահ եմ ասում։ Պուտինի հույսը հենց սրանք էին, էլի։
We would, of course, all, and afterwards I would like to turn to President Ալիև again, we would, of course, like to see that through some small steps we come to a de-escalation and come closer to a resolution of this conflict. Եվ ասում եմ, հուսով եմ, որ ինչ-որ փոքրիկ շարքեր քայլեր կան, Ալիևն էլ այստեղ, որ դեսկալացիա կլինի այս կոնֆլիկտի մեջ։ Thank you. You're right. It's already 70 days that the Lachin corridor is blocked. And 70 օր արդեն միջանցքը փակված է։ And now, unfortunately, we have a humanitarian crisis in Nagorno-Karabakh. Եվ ցավոք մենք ունենք հումանիտար կրիզիս Արցախում։ And energetic crisis as well, because Եվ էներգետիկ կրիզիս նույնպես։ Because electricity supplies to Nagorno-Karabakh have been shut down, and Հոսանքի մատակարարումները մի քանի անգամ խափանվել է։ the gas supplies as well Գազի մատակարարումը նույնպես have been shut down, and we counted, and during last 70 days the gas supplies were cut at least 10 times, and ասում եմ հաշվել ենք, որ վերջի 70 օրվա մեջ ներողություն գազի խափանումը եղել է մոտավորապես 10 անգամ։ And it is the problem that should be addressed, and our position is that in the trilateral statement from the 9 November 2020 we have very precise provisions connected. Ասում եմ, որտեղ մենք նոյեմբերի 10-ին, հաղում անում նոյեմբերի 10-ի փաստարկների մեջ հստակ գրված էր, հա, ամեն ինչ հստակ նկարագրված with Lachin corridor, and according to that statement it is the obligation of the Azerbaijan and Russian peacekeepers to Եվ ըստ այդ նոյեմբերի 10-ի պայմանագրի դա պարտականությունն էր ռուսական եւ Ադրբեջանի to keep Lachin corridor operable. Որ դա բաց լիներ եւ աշխատեր, դա դրանց պարտականությունն էր։ But now, unfortunately, we have a totally different situation. Ցավոք սրտի մենք հիմա ունենք լրիվ այլ վիճակ։ And I meant Lachin corridor as well, saying that international attention should be kept on this situation because միջազգային ուշադրությունը պետք է սևեռվի այդ իրավիճակի վրա։ Because we afraid that continuation of this situation can cause unturnable humanitarian consequences. Եվ այդ շարունակականությունը դրա կբերի անդառնալի հումանիտարյան հումանիտար աղետների։ Ես մա ձեզ հարց եմ ուզում տամ։ Դուք տեսնում եք մեկին հիմա, որի երկիրը բլոկադայի մեջ է 70 օր, կտրում են հոսանքը գազը, հա, եւ ինքը դանից վատ ազգում։ Ինքը պահանջատեր է, հա, եւ նկատմամբ հանցագործություն է կատարվել։ Դուք տեսնում եք այդպես մեկին այս խոսքի մեջ։ Ինքը խոսում է գազն են անջատել, լույսն են անջատել։ Չի ասում սահմանը փակ է, ոչ մի առևտուր չկա, մարդիկ սով են, սովամահ կարող է լինեն, բժիշկները դեղեր չունեն, մարդիկ են մահանում այդ վիճակից։ Պահանջատ իրոք խոսք լսում եք դուք ստեղ։ Բառ, տերմիններ, ձայնի մեջ դուք ինչ որ պահանջատիրություն լսում եք, մետաղ կա, ինչ որ բան կա, էմոցիա կա, որ դուք էս ինչ եք անում։ Դուք ամբողջ աշխարհի դեմ փակել եք իմ երկրի միջանցքը, որը ձեր հղում արած պայմանագրով պետքա բաց լիներ։ Դուք լսում եք այդպես մի բան։ Ես չեմ լսում։ Ես ուրիշ բան եմ լսում։ Խնդրող ընդամենը բանով դե մեր լույսը անջատել է, մեր գազն անջատել, ինչ որ մեկի, ինչ որ մի բան, ինչ որ չգիտեմ, կարող է մեկի ասենք, մտել են մի հատ ժեկ, գցել են ընդերից ով այս լույսի գազի պատասխանատուն, տարել են, ինքն էլ ասում է, գիտեք, ասում է լույսը անջատում են, գազը անջատում են, դա պետք է բաց լիներ, որովհետև այդպես պայմանագիր կար։ Այդ կարգի մի հատ խոսակցություն է հիմա, իմ համար։ For Armenians in Nagorno-Karabakh. President Ալիև, as I said, we are not here. Բայց ես հարց եմ տալի, դուք եվրոպացի եք, սա Մյունխենում է, հա, առիթ ունեք, մեդիայի առաջ նկարագրեք ինչա կատարվում Հայաստանում։ Դուք եվրոպացին եք, նայեցիք, ձեր մոտ տագնապ առաջացավ։
Գիտեք որ մարդիկ բառերից բացի լսում են էմոցիաները, ժեստիկուլյացիաները, ավելի շատ բառերը ամբողջ ինֆորմացիայի մեջ, զուտ բառերը, ընդհանրապես 10%-ն է տպավորության։ Մնացածը գալիս է միմիկաներից, ձայնի ինտոնացիայից, արտիկուլյացիայից, ընտրած բառերից նույնիսկ։ Այդ ամեն ինչից է գալի։ Դուք ինչ որ բան լսեցիք, որ եվրոպացի լսողը իմ էս ասում, իսկ պետք է ասեր oh my god, այս ինչա կատարվում Հայաստանում։ Իսկ իրոք կատարվում է այդպես բան Հայաստանում։ Դուք լսեցիք, ես չլսեցի։ We cannot negotiate the substance of the agreement and how to come to a final conclusion. I think մենք չենք կարող այդ համաձայնագրի մանրամասները բանակցել, ինչպես գալ վերջնական լուծման։ The President of the European Council has been working with you on this. We don't want to get into this. Եվրոխորհրդի անվտանգության քարտուղարը ինչ որ մասնակցում է, աշխատում է դրա վրա։ My question is just is there, do you see, because you were saying that we should use this opportunity now to come to a more stable գործն է որ ինչ որ այս համաձայն այս հնարավորությունը օգտագործենք ինչ որ համաձայնություն գալու համար situation. Can you do some humanitarian gestures so that this blockade is being stopped and the people that according to what the Prime Minister Ես ուզում եմ այդ մարդկանց նստած դիրքին նայեք, էլի, մի քիչ առաջ գնա, որ այս ձեռքիչասին։ Ահա։ Հա, Ալիևի զգաստ ինքնավստահ մեջքի դիրքը ուսերը հետ, հա, հայացքը պարզ։ Նայեք, դիրքը, եկեք Նիկոլի։ Նիկոլի ճանապարհն է փակել, ինքը պետք է սես ճղղեր իրան, եթե ինքը իհարկե դրա տերը զգալ իրան։ Ինչ եք տեսնում եք կողքի վրա, ինչու մի բան է դրած։ Կողքի վրա հենացա պատին։ Հա, այդ ոչ մի նայող, հիմա եթե նայեն, ասեն տեսնես, եթե ասենց ուղակի նկարին նայենք, տենած ում երկրի ճանապարհներն են փակել, ով է եկել Եվրոպա բողոքելու, կասեն, եթե ասես նկարին նայեն, ուղակի իրանց, հա, վիճակից կասեն երևի Ալիևի տան դռներն էին փակել, իր մոտ է հիմա հումանիտար կրիզիս, ինքը եկել է աշխարհին ճղելու, որ ճանապարհը սինչեք թույլ տալի փակվենա։ Սա այս ընդհանրապես մարդու դիրքը նստած ամեն ինչը սա հոգեբանական վիճակ է մարդու մարդը չի կարա դա կեղծի հա այն տղումոտ են որ պատի տակ sense հենած այն պատին այն մոլուկովի անես ոնց որ իրան բերած դրնեն զորով ընդեղ ինչու մի բան պատմի ինչա կատարվում Արցախում եկել է մի բան պատմի անվստահ կմկմալով ձենի ինտոնացիան խնդրելով ողորմելի վիճակը այդ ամեն ինչը sense ինչ մտած հիմա լսողը կասի Վիճել ենք բարի շենդելի, առանձնապես բան չկա։ Հա, 70 օր, բայց եթե մի կրիզիս ելներ կլսեինք, էլ այդ բառերի մեջ, եթե իրոք կրիզիս ելներ ընդեղ, այդ բառերի մեջ դա կերևար։ Դե բառերի մեջ չի ելևում, ուրեմն այդքան էլ կրիզիս չկա, էլ բայց իրա որ նայում ես, հա, ուղղակի եկելա պատմի աշխարհին, ինչա կատարվում Արցախում։ Հիմա լսենք Ալիևին։ Are in Nagorno-Karabakh are living in very difficult circumstances. There's something you can do as kind of a goodwill measure, confidence building, so that talk. Ասում որ Լեռնային Ղարաբաղում վատ վիճակա, երևի մենք ինչ որ բան պետք է անենք այդ ուղղությամբ, կներեք երևի ես բառացի չթարգմանեմ, որտեղ մտքով ընդեղ էի։ Talks have a chance to succeed in the you know with regard to the more substantial questions that of course are not resolved yet. Այստեղ է հարց տվողը։ Նույնիսկ եմ ասում, Պուտինը վստահ էր որ ամբողջ եվրոպական քաղաքականությունը ղեկավարողները այ մոտապես հենց կմկմացող են, կոնկրետ հարց չձևակերպող կոնկրետ պահանջներ չունեցող, ինչ որ մի հատ sense Նիկոլի եվրոպական տեսակ է, էլի, որ sense բան չունի, ֆորմա չունի, ինչ ամանի մեջ լսում ես, այդ ֆորման դառնում է, հա, հստակություն չկա, պահանջատիրություն չկա։ Այ ինչի ասում եմ, ինչ որ կրիզիս կա այնտեղ, հա, բայց հարցը հստակ մոտավորապես կես օպերի չափ ինքը կմկմում է, դրա համար հստակ թարգմանելու բան չկա, այստեղ ուղղակի ես ֆորման եմ ասում, ես բնութագիրն եմ տալիս։ Հիմա Ալիևը իհարկե ինքը գիտի ինչ է խոսալու, բացարձակապես իրան հետաքրքիր չէ, դեռ ինչ էր կմկմում։ Հիմա լսենք Ալիևին։
As far as we understand, and in our communications with our American partners and partners from European Union, and also as far as I understood from today's trilateral meeting with Prime Minister Փաշինյան, which was organized by Secretary Blinken. Ինչքանով ես հասկացա, եվրոպացի, ամերիկացի մեր գործընկերներ շփվելով, ես ուզում Փաշինյանի հետ շփվելով, որը կազմակերպված էր Բլինքենի կողմից, we have a common understanding that there should be a two-track approach to the situation. Մենք ունենք պատկերացում, որ դեռ երկու տարբեր հարթություններ կա խնդրի. The region. First, Azerbaijan-Armenian peace talks track. Second, Azerbaijan's communications with Armenian population in Karabakh. Ասում առաջինը դա Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության պայմանագիրն է, բովանդակությունը, երկրորդը Ադրբեջանի եւ Արցախահայության խնդիրն է։ Այսինքն դա Ադրբեջանի ներքին գործերն է, որ հայերը որոնք ապրում են Ադրբեջանում։ Just for your information, the word Nagorno-Karabakh is no longer valid. Դերին ուղղակի ինֆորմացիա եմ տալի, որ Լեռնային Ղարաբաղ անունը այլևս բան չի, լեգիտիմ չի։ This is actually the Russian word. Դա ռուսական բառը։ Gorno means mountainous. And in Azerbaijan, there is not such an administrative unit like Ղարաբաղում այդպիսի administrative կառույց չկա։ Nagorno-Karabakh. Therefore, of course, I would like to ask our partners to respect the sovereignty and constitution of Azerbaijan. Ասում կա Ղարաբաղ տարածք եւ ես խնդրում եմ հարգել Հայաստան Ադրբեջանի սահմանադրությունը եւ տարածքային ամբողջականությունը։ There is a Karabakh region of Azerbaijan where there is an Armenian population. Դե կա տարածք, որտեղ ապրում են հայկական բնակչություն։ So this two-track solution actually separates our talks with Armenia. Ես այս երկու բաները պետք է տարբերանանենք, առանձնացնենք։ Այսինքն ինչ է որ Նիկոլն ասել է, պետք է առանձնացնել։ Սերիալ իրանք համաձայն են։ Ես որ Արցախ գոյություն չունի, ես էսի նշում եմ համար 1։ Տեսնենք այս մասով ինչ ասելու Նիկոլը։ Հետո գա այն եզրակացությունը, որ ասեցի, կապիտուլացիա եւ դավաճանության ակտ Մյունխենում։ Տեսնենք հետո սա համար ինչ է ասելու։ Սա համար 1։ From our internal issues like our communications with Armenians in Karabakh. Երկրորդ ասում է, սա մեր ներքին խնդիրներն է, երբ որ մենք շփվում ենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հետ, պետք է ասեմ, ոստեղ ինքը իր ասածին չի հավատում, միանգամից նայում է ներքև, հայացքը փակցնելու, ինքը այտենց ուզում է պատկերացնել խնդիրը, բայց ինքը իր ասածներին չի հավատում, այս իր ժեստիկուլացիան, այս վիճակը դա է բական, բայց դա էական չի, բայց կարևորը որ ինքն չի հավատում ինչ ասում։ And also it was agreed with our international partners. Եվ ասա մեկը բան էլ կա, որ մենք համաձայնեցել ենք մեր միջազգային պարտներների հետ, էլի իր ասածին ինքը հիմա չի հավատում, որովհետև էլի հայացքը ներքևն է, ես վստահ եմ, որ ինքը ոչ մեկի հետ համաձայնության չի եկել, դրա համար էլ չկա իր մոտ այդ ասած ուղիղ աչքերի հետ նայում է այդ վիճակը։ That there'll be discussions on rights and securities of Armenian minority in Karabakh. Եվ ասում եմ, պետք է լինի քննարկումներ հայկական փոքրամասնության անվտանգության վերաբերյալ։ Սա ասելով ուշադրություն դարձեք քթի մկանների այս մասերին բանը, տհաճությունը, կասեի զզվանք, որ առաջացնում է այս թեման իր մոտ։ Սա էլ է պետք իմանալ։ And we are ready to do it, but with those representatives of Armenian community. So մենք պատրաստ ենք անելու, բայց այն ներկայացուցիչների հետ, եթե զգացիք հիմա այս թեմայի վրա, ինքը արդեն հստակ նայում է առաջ, իր մոտ ավելի վստահություն կա։ Who lived, who were born, and who lived in Karabakh. Ասում մենակ այն մարդկանց հետ, ով ծնվել է ապրում է Արցախում։ Հա, ինքը այս թեմայի մեջ վստահ է, դրա համար միանգամից հայացքը գնաց դեպի մարդիկ։ How their life, but not with a person who was exported from Russia. Բայց ոչ նրա հետ, ոչ այն մարդու հետ,
ներկրվածը, հա, ներկրվածը Ռուսաստանից, դա բառերը են օգտագործում, ներկրված։ Այսինքն ապրանք է, ապրանք են ներկրել։ To have the leading position in ներկրվեց Ռուսաստանին, այնտեղ ինչ որ լիդերի պոզիցիա ունենալու համար։ Karabakh. Maybe exported is not the right word. I would ներմուծվածը երևի այդքան ճիշտ բառ չի, այստեղ ինքը բավարարված չի ներմուծված բառով։ probably prefer the word smuggle into. Ասում ես կնախընտրեի smuggle բառը, որը նշանակում է սողոսկած, հա, անօրինական սողոսկած, այսպես ինչ որ այսինքն մուկը կարա սողոսկի տուն, բան, տենց կեղտոտ բառ է, էլի վատ իմաստով, նեգատիվ է, սողոսկած, ոչ չհրավիրված, մի խոսքով։ Սկզբից ասեց ներմուծված, նվաստացրեց, հետո հասկացավ, ասեց չէ։ Ես վստահ եմ, որ այս բանը խոսքերը ինքը պլանավորել էր, որ ասեր, հա, պատրաստված էր ինքը Ռուբեն Վարդանյանին բնութագրելու համար, ասես սկզբից կասեմ ներմուծված Ռուսաստանի կողմից, հետո մի հատ ավելի կնվաստացնեմ այս բառով, կասեմ սողոսկած։ Գնանք առաջ։ Because nobody knows how he emerged in Karabakh and how he is trying. Ասում որտեղ ոչ ոք չգիտի ինչպես է ինքը առաջացել։ Հասկանու՞մ ինչ է բառը, ինչ բառ է ասում emerged, առաջացել Արցախում։ Ծագել, ծալել։ And achieving to go back to Yerevan and from there to Moscow and then back to Yerevan and then to Karabakh. Only this fact demonstrates that there is no blockade. Խնդրեմ, մենակ ասում են հանգամանքը, որ ինքը կարողանում է գնալ Երևան, հետո գնա Մոսկվա, հետո գա Արցախ, այդ փաստը մենակ ասում է այն մասին, որ բլոկադա չկա։ Բանն եք ասելու ես մասով արցախցիներ, Ռուբեն Վարդանյանի երկրպագուներ, կամ արայիկ պատմեն, ինչ տարբերություն, կամ արայիկ կամ հասկացաք, որ ինքնս մենակ գնում գալիս են ճանապարհը բաց է։ Second fact which demonstrates that there is no blockade is that since 12th December until today, ասում է երկրորդ փաստը, որ նշանակում է այնտեղ բլոկադա չկա, 12-ից սեպտեմբերի մինչև հիմա, 12-ից սեպտեմբերի when our activists from civil society came to the checkpoint, there have been more than 2,500 vehicles. Ես մատ ուզում նշեցի երկրորդ, որ ինքը սեպտեմբերի 12 ստեղծեց, շեշտեց, որը այդ գիշերներ, որ հարձակվեցին Հայաստանի վրա ջերմուկի կողմից եւ սոտքի։ Սա երկուս։ Ինքն ասում է այդ օրվանից Արցախում այդ ակտիվիստները սկսել են մոնիտորանել, որտեղից ասում է 2500 մեքենայ դուրս եկել։ Սեպտեմբերի 12 ինքը շեշտում է, որպես ոչ թե Հայաստանի վրա ագրեսիայի օր, այսինքն հեսա ենթադրաբար պետք է ինդերի ներկայացուցիչ են, որ պատին հենած էր։ Մի բան ասի, չէ՞, որ սեպտեմբերի 12-ը այդ օրն էր, որ դու արձակվել ես Հայաստանի վրա։ Նայ, էսի երկուս։ Հեսա կլսենք, կպատասխանի դրան, թե չէ, գնանք առաջ։ Including trucks of Russian peacekeepers and the representatives of Red Cross. Ասում է 2500 մեքենա գնացել ներառյալ Ռուսաստանի խաղապանների եւ Կարմիր խաչի։ Այսինքն շատ լավ կոզ է տալի, էլի, որ ասել թե փակ չի, ինչի պետք է Կարմիր խաչի եւ Ռուսաստանի մեքենաները գնային այն։ Բայց տեսնենք, կանադարվել դրան, թե ոչ։ Almost 100 medical patients from Karabakh were taken by Red Cross to Armenia for treatment. Մոտապես 100 հոգի հիվանդ Կարմիր խաչը վերցել է Արցախից տարել է Հայաստան վիրահատումների համար։ Հարց կտար, որ դու հենա, դու խոստովանում ես, եթե փակ չլներ, ինչի պետք է Կարմիր խաչը տեղափոխեր։ Մենք կլսենք, տեսնենք։ So how can we call it a blockade when there is an open road and Ասում ոչ կարող ասենք փակա, երբ որ դա բաց է, գնում գալիս են։ If Armenians in Karabakh try to use this road, I'm sure no one will stop them. Եթե ասում է Հայաստանը հայերը Արցախի ուզենան օգտագործեն, ոչ մեկ իրար չէր կանգնացնի։
So this is important to understand the current situation. And also, in order to properly evaluate the current situation, we need to go back a little bit to the history. Որպեսզի հասկանանք իրավիճակը ճիշտ, պետք է գնանք հետ, պատմություն։ For almost 30 years, our lands were under Armenian occupation. 30 տարի մեր հողերը հայկական օկուպացիայի տակ են։ Սա գնում եմ եւս մեկ բան։ Կարելի դուրսակ դրանք հայկական օկուպացիային կառաջանա թե չէ, կանադառնա, այս որ 30 տարի օկուպացված է եղել։ Prime Minister Garibashvili mentioned that in 2008, after the Russian-Georgian war, there were no sanctions imposed on Russia. But Garibashvili ասել է, որ 2008 թվականի բանի ռուս-վրացական պատերազմից հետո Ռուսաստանի վրա սանկցիաներ չի եղել։ I also can say that Armenia occupied 20% of Azerbaijan's territory, violated international law, did not comply with UN Security Council resolution. Mēs նույն բանը կարող ասեմ հայերի համար, որ 30 տարի մենք հայերն են օկուպացիա մեր հողերը, որը համաձայն չէր միջազգային օրենքներով, դա սխալ էր։ For 27 years and no sanctions were imposed on them. 27 տարվա մեջ ոչ մի սանկցիաներ չի կիրառվել Հայաստանի նկատմամբ։ Սա այն մարդկանց համար եմ ասում, ովքեր ասում են Հայաստանը ագրեսոր է։ Հայաստանը ագրեսոր եղածներ 27 տարվա մեջ գոնե մի հատ սանկցիա կիրառված կներ Հայաստանի նկատմամբ։ Հայաստանը Ռուսաստանը չի, որ վախենային ձեն չանեին։ Չհամատեք հանգարց Հայաստանի եւ Ռուսաստանի։ Եթե սա ագրեսիա դիտարկվեր Եվրոպայի կողմից, աշխարհի կողմից, Հայաստանը վաղուց սանկցիաների տակ է, սա Ալիևն է ասում։ And we always were asking for sanctions to Armenia to be imposed to avoid the war. Մենք ասել ենք, որ կիրառեք սանկցիաներ Հայաստանի նկատմամբ, որ մենք խուսափենք պատերազմից։ We were waiting for Minsk group to deliver result. We were waiting. Սպասել ենք Minsk-ի խումբը, որ ինչ որ եզրակացություն արդյունքներ կտա։ Waiting for Security Council of United Nations to respect their resolutions. But սպասել ենք Եվրոպայի անվտանգության խորհրդից, որ ինչ որ կհարգեն մեր իրավունքները, ինչ որ բաներ կանեն, գործողություններ։ We saw that there is no movement and there is a common understanding that this conflict is frozen. Տեսանք, որ շարժ չկա, սա դիտարկվում որպես սառած կոնֆլիկտ։ So we proved that it is not frozen. We had to fight, we have to sacrifice 3,000 lives. Մենք ապացուցեցինք, որ սա սառածված կոնֆլիկտ չի, մենք պատերազմեցինք, զոհաբերեցինք 3000 կյանք, 3000 չէ, ինչի ես ասում 3000, 30000։ In order to restore our dignity, որպեսզի վերականգնենք մեր արժանապատվությունը։ Թուրքերն արժանապատվությունից են խոսում։ Իսկ լսեք են պատի տակ դրած ինչ ասելու։ Our territorial integrity and justice and implement UN Security Council resolutions. Եվ իրականացնենք Եվրոպայի անվտանգության խորհրդի օրենքները ոնց որ ռեզոլյուցիաները։ Therefore we cannot take out of the context. Հետևաբար մենք չենք կարող այս վիճակը վերցնենք կոնտեքստից դուրս նայենք։ Բլոկադան ասում։ Ինքը ընդունում է, որ բլոկադա կասում է։ Իրավիճակը չենք կարող նայել բանից դուրս։ Տեսնենք սա մասին ինչ կասի։ Today's situation in Karabakh or our communications with the Armenian community there, and just forget about 30 years of occupation, forget about that the territory equal to the territory of Lebanon is totally in ruins. Մենք պետք է մոռանանք այդ խնդիրները, իբր, եւ շփվենք Ադրբեջանում ապրող հայերի հետ, ու ասում եմ, որ Լիբանանի չափ տարածք լրիվ ավերված է։ And that was done not by aliens, that was done by our neighbors who came, occupied our land, made 1 million Azerbaijanis homeless, destroyed. Եվ ասում եմ, դա կատարվել է մեր հարևանների կողմից, որոնք եկել են, գրավել են միլիոն մարդ մնացել է անտուն, destroyed 65 out of 67 mosques. քանդել են 67-ից 65 մզկիթներ, 65-ից 67-ից 65 մզկիթներ հայերը քանդել են տարածքում։ Desecrated them, and then when we kick them out, they now plea for justice. Ասում ենք դրանք վռնդել ենք տարածքից, հիմա իրանք
արդարություն են ուզում։ They accuse us of occupation. Սրանք մեզ մեղադրում են օկուպացիայի մեջ։ Ինքը լավ է ասում է, որ օկուպացիայի մեջ։ Չնայած այն կողքին նստած է, իրենց օկուպացիայի մեջ չի մեղադրել, բայց Ալիևը ենթագիտակցության մեջ ինքը գիտի, որ իրան մեղադրում են օկուպացիայի մեջ։ Այս մարդը գիտի, որ ինքը օկուպանտ է։ Հենց որ ինքը ասեց, իրան ոչ մեկ չէր ասել օկուպանտ ես։ Այն բանը ոնց է նստած, իրան չէր ասել, որ դու օկուպանտ ես։ Բայց ինքը ենթագիտակցության մեջ ինքը գիտի, որ ինքը օկուպանտ է, հենց որ ինքը ասեց։ Those who occupied us for 30 years. And also one thing is also should not be forgotten, that the trilateral declaration of November 2020, which Prime Minister referred to, actually de facto, is a capitulation act by մի բան էլ ասեմ պետք է չմոռանալ, որ նոյեմբերի 10-ի պայմանագիրը ինչ որ ինքը հղում էր անում, դա կապիտուլացիայի ակտ էր։ Սա եւս մի բան, նշենք ստե, կապիտուլացիա ակտ։ Armenia. We fought the war, and the results of the war have been accepted by international community and by Armenian society. Ես պատերազմ եղավ եւ պատերազմի արդյունքները ընդունվեց միջազգային հանրության կողմից եւ հայ հասարակության կողմից. And the best indicator to that was a new mandate which Armenian population gave to Prime Minister. Եվ լավագույն ապացույցը նա էր, որ ընտրություններում մարդիկ մանդատ տվեցին այդ ով որ պարտվել էր պատերազմում։ Նշանակում է հայկական հասարակությունը ընդունել է կապիտուլացիայի փաստը։ Սա նրանց համար ով սրան ձեն տվեց։ Մենք ասում ենք, չէ՞, դուք արդարացնում եք, մանդատ եք տալիս, ապացուցում եք, որ ինքը ճիշտ է եղել, ասեք այն ձայները, որոնք տրվել է իրան։ Խնդրեմ։ Սա ձեզ է վերաբերում, ով դրան ձեն է տվել, ով էս կապիտուլյանտին ձեն է տվել։ Դուք ապացուցում եք, որ Ալիևը ճիշտ է եմ ասում հիմա։ And that was a mandate for peace. Therefore we need to look to the future. And I think Ասում դա խաղաղության մանդատ է, եւ մենք պետք է առաջ նայենք։ that if we look to the future, and today is, as we discussed just prior to the session, is a historical day because for the first time free leaders get together. In the independent countries, there was cases like that during the Soviet times. And we should not miss this opportunity. Karabakh Armenians Սա պատմական փաստ է, չգիտեմ ինչով է իրեն պատմական փաստ համարում, ասում եմ մենք պետք է սա բանը օգտագործենք այս առիթը, ասում եմ Ղարաբաղի հայերը, լսենք հետո Azerbaijani citizens, Ղարաբաղի հայերը Ադրբեջանի քաղաքացիներ են, a minority. Azerbaijan is multi-ethnic փոքրամասնություն են, որտեղ Ադրբեջանը ինքը բազմազգ պետություն է, country, and all minorities in Azerbaijan enjoy same rights and privileges, including եւ բոլոր փոքրամասնություններ ունեն վայելում են enjoys, վայելում են նույն իրավունքները, cultural, linguistical, and any other, and also մշակութային, կրոնական եւ այլ իրավունքները։ security. And we are ready to start practical communications with representatives of Armenian community. Մենք պատրաստ ենք սկսել շփումներ Արցախի ներկայացուցիչների, Արցախի չէ, հայերի ներկայացուցիչների հետ, որոնք ինքը համարում է Ադրբեջանի քաղաքացիներ։ In Karabakh, and today in front of Secretary Blinken, I told my Armenian colleague about that, but we can do it only when Ես այսօր Բլինկենի մոտ եմ ասել, վարչապետին, բայց մենք կարող ենք անել միայն երբ Russian citizen, criminal oligarch, person ռուս օլիգարխ, ռուս քաղաքացի, ռուս կրիմինալ օլիգարխ, ռուս քաղաքացի, who was involved in money laundering in մարդ, որը ներգրաված է փողերի լվացման մեջ Եվրոպայում, Europe, Vardan is out of our territory. Այսինքն, ասեց կրիմինալ օլիգարխ, փողերի լվացման մեջ մեղադրվող Եվրոպայում փողերի մեջ լվացում, Ռուբեն Վարդանյանը երբ գնա։ Երբ որ Ռուբեն Վարդանյանը եկավ Արցախ, մենք ամբողջ կոկորտով գոռում էինք, որ դուք հիմա բերել եք միջազգային մասշտաբով ճանաչված հանցագործ Պուտինի լվացքի մեքենա, փողերի լվացվող,
համալվող հանցագործ օլիգարխ Ռուբեն Վարդանյան, այսինքն դուք աշխարհու մասշտաբով հիմա ինքը հաղում անում դրան, այս ինքը է չի ասում, սա իր բառերը չեն, սա Ամերիկայի դեպարտամենտի բանա, բնութագրիչն է, որ ինքը այդ ամբողջ օլիգարխների ցանկում 36-րդն է, հանցագործների մեջ Պուտինի մեղրավոր հանցագործների մեջ, որոնք սանկցիաների տակ են, լավ է դա չասեց, այսինքն ասում է, որ Արցախում հիմա հայերի ներկայացնում է ռուս օլիգարխ հանցագործ Եվրոպայում փողերի լվացման մեջ մեղադրող Ռուբեն Վարդանյանը։ Արցախցիներ դուք հասկանում եք դուք ինչ եք անում։ Դուք հիմա միջև հիմա նույնն եք անում։ Այսինքն դուք բերել եք միջազգային հանցագործ, տեղավորել եք, ասում եք ինքն է մեզ ներկայացնում։ Դուք ում եք լավություն անում կամ ում եք վատություն անում։ Դուք ընդհանրապես ասում եք Ալիևին, որ դու կարաս մեզ մեղադրես այդ ամբողջ հանցագործությունների մեջ մասնակից, որ մենք իրեն մանդատ ենք տալի, այսինքն մենք եվրոպական այս օրենքներից դուրս ենք ուզում ապրենք։ Մենք անօրինական, չգիտեմ, ինչ որ ֆորմացիա ենք այդտեղ։ Դուք հասկացաք դուք Ռուբեն Վարդանյանն այնտեղ պահելով ինչ եք արել։ Ես ասում եմ, դուք թույլ եք տալի, որ Ադրբեջանը դա ասի։ Now, as I said, we cannot negotiations here, but I would like to give the Prime Minister Phashinian, a possibility to react to what he heard from President Ալիև. And then also I would like to give the audience, of course, a chance to ask questions and to the panelists. Prime Minister. Thank you. About Nagorno-Karabakh, you know, President mentioned trilateral statement, and on that trilateral statement we have provision. Այսինքն որ Արցախի Լեռնային Ղարաբաղ գոյություն ունի, հիմնավորված է նրանով, որ նոյեմբերի 10-ի պայմանագրի մեջ դա նշված է։ Այսինքն, եթե նշված չլիներ Լեռնային Ղարաբաղ, ուրեմն Լեռնային Ղարաբաղ չէր լինելու։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի գոյությունը ընդամենը հիմնավորում է այդ անօրինական փաստաթղթի մեջ, որի գրած է։ Հասկացա՞ք։ And we have Nagorno-Karabakh on trilateral statement, and we have signature of the president of. Այնտեղ կա գրած եւ ունենք Ադրբեջանի նախագահի ստորագրությունը դրա տակ։ Այսինքն դա է ապացուցում, որ Լեռնային Ղարաբաղ կա։ Բայց այդ նույն փաստաթղթի մեջ Լեռնային Ղարաբաղը արդեն Ադրբեջանում է։ Այսինքն ինքն ասում է, Ղարաբաղի գոյություն ունի այնքանով, որքանով այդ նոյեմբերի պայմանագիրը կա 10-ի, այնտեղ ստորագրությունը կա, որտեղ ըստ այդ պայմանագրի դա Ադրբեջանի տարածք է։ Դուք հասկացաք ինչ է ասում սա հերթական կապիտուլացիան ու դավաճանությունը։ Գնանք առաջ։ Azerbaijan under this document, and we have Lachin corridor that should be freely operable, and by the way, according to that ասում եք ունենք Լաչինի միջանց, որ պետք է ըստ այդ պայմանագրի ազատ տեղաշարժում լինել այդտեղ։ Trilateral statement out of control of Azerbaijan, and Եվ ըստ պայմանագրի պետք է Ադրբեջանի կոնտրոլից դուրս լիներ։ it is according to the signature of president of Azerbaijan. Եվ դա ասում է համաձայն Ադրբեջանի նախագահի ստորագրությանը։ Թքած ունենան այդ ստորագրության պայմանագրի վրա է։ Քանի որ դու ես դա վրա հղում ու ամբողջ Ղարաբաղի գոյությունը դու դրանով ես պայմանավորում։ And recently, you know, some Armenians children from Nagorno-Karabakh, they tried to travel by bus. Հիմա պատմում եմ, որ երեխեքը Հայաստանից ուզում էին գնային Ղարաբաղ։ Ուրեմն իրա մեղադրել է, ասել է Արցախ մի օգտագործել, Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի։ Ուրեմն հայտարարել է, որ Հայաստանը հայերի տարածքում ընդհանրապես փոքրամասնությունը դա Ադրբեջանի տարածք է։ Ուրեմն ինքը ասել է, որ բլոկադա չկա, բայց
Կարմիր խաչի ավտոբուսներն են գնում, գալի ավտոներն են գնում ռուս խաղապարների մեջ։ Ուրեմն Հայաստանի մեղադրել է օկուպացիայի մեջ, Հայաստանի մեղադրել է մսկիթներ քանդելու մեջ, Հայաստանին ասել է դու կապիտուլացիա ես ենթարկված, Հայաստանին ասել է որ 12 սեպտեմբեր հիշացրել է որ այդ սեպտեմբերի 12-ը ես որ քո վրա հարձակվել եմ, հա, այդ հարձակում չի եղել, ես ընդամենը մեր բաներն են եկել կոմոդ ակտիվիստներն են եկել, հա։ Ու այս ամեն ինչը մի կողմ ինքը հիշեց, որ երեխեք են գնացել, որ ապացուցի թե ինչքան ինքը իրանք փիսն են, թուրքերը։ Through Lachin corridor, and they were stopped and masked some Azerbaijani persons with masks. Intruded into bus, and children there were screaming. And that was the last attempt of the Armenians on Nagorno-Karabakh to freely commute through. Դա եղել է վերջին հնարավորությունը, երբ որ Հայաստանի հայերը, Արցախի հայերը որոշել են ազատ տեղաշարժվել ճանապարհով։ Բայց այդ երեխեքը Հայաստանից էին գնում Արցախ, Արցախից չէին գալիս։ Lachin corridor. President Ալիև mentioned destroyed mosques. You know, I would like to. Հասկացեք ես ամեն ինչի մեջ ասում եմ, ինչն է կարևոր, որ ասել ես բանը, մսկիթները քանդվել, տեսնենք սրան ինչ է ասելու։ Մսկիթներ էլ կա, չէ՞, տեսնենք ոնց է արտադրանալու։ Say that in 2017 in Azerbaijan several mosques were destroyed for building new roads. Ասում եմ 2017-ին Ադրբեջանում մի քանի մսկիթները քանդվել, որ նոր ճանապարհ բացեն։ Հիմա ինձ ասեք տեսնեմ, քեզ մեղադրում են, որ դու իմ տարածքում մսկիթներս քանդես, ասում ես, ինչ անենք, 17 թվին էլ դու էլ քո մոտ ես քանդել։ Պատկերացնում եք սա ինչ է անում։ Այսինքն ինքը ընդունում է, հա, որ այս բանը եղել, ինչ անենք, ասում դու էլ քո մոտ ես քանդել, 17 թվին։ And President Ալիև mentioned that several, I don't know how many thousand mosques that were destroyed. And by the way, in the Soviet time, in the Soviet. Չգիտեմ ինչ որ ասում քանի ասում նշեց քանի հազար մսկիթ է քանդվել, հետո ասում իմիջիալով սովետի ժամանակ, արա չես լսում քեզ ինչ է ասում, ասում 67 մսկիթից 65-ը քանդել ես դու։ Ինչ կապ ունի, դու գնան չես գնում Սովետի ժամանակ, չես ասում 17 թվին քո մոտ դու ես քանդել, դու ընդունում ես որ 65 հատ մսկիթ ես քանդել քո ներկայությամբ Արցախում։ Soviet time, and when in Azerbaijan approximately 1,560 mosques were destroyed. Սովետի ժամանակ 1560 մսկիթ սովետի վրա քանդվել է Ադրբեջանում։ Մեզ ինչ։ And that it was the usual thing for Soviet Union in Armenian in Soviet time churches were destroyed. Ուզում ասի Հայաստանում էլ են քանդվել սովետի ժամանակ եկեղեցիներ։ Բայց քեզ էր մեղադրում, որ դու Արցախում ես քանդել 65 մսկիթ։ Այդ մարդիկ որ ասում են ինքը պետք է անգլերեն չխոսար, բան, ինքը չէր կարողանում արտանալ։ Լսի, այստեղ անգլերենի խնդիրը չի է, հարցը բովանդակությունը, դու ինչի դիմաց ես հակառակվում, ինչն ես ասում, հա կամ չէ։ Այս անգլերենով էլ ինքը համաձայնվում է, որ 65 հատ մսկիթ է քանդել Լեռնային Ղարաբաղում։ Հետո պատմում է ինչ անենք, դու էլ ընդեղ եք քանդում սովետի ժամանակ էլ 1560 մսկիթ են քանդել, Հայաստանում էլ եկեղեցի են քանդել։ Քեզ ինչ դա ինչ կապ ունի։ Հիմա սա վատ անգլերենով է, լավ անգլերենով է, դրանից բովանդակությունը փոխվում է, չի փոխվում։ Mosques were destroyed, and you know, Armenians of Nagorno-Karabakh, they shouldn't pay the debts from the Soviet time, and you know, it's very important.
Ես բան Ղարաբաղում ապրողներ հայերը մենք պատկեր չտան սովետի ժամանակ ինչա կատարվել։ It's very important. It is very dangerous narrative because I'm afraid sometimes there is an impression that Azerbaijan want to give some religious context to this whole situation. Շատ վտանգավոր բան կա, որտեղ Ադրբեջանը երբեմն ուզում է այս ամեն ինչին կրոնական կոնտեքստ տալ։ Բայց ինքը քեզ մեղադրում է ուրեմն Արցախի, որ գոյություն չունի, որ դու փոքրամասնություն ես իր քաղաքացին ես, որ դու բլոկադ չկա, որ դու բլոկադա չկա, որ դու օկուպանտ ես, որ դու 65 հատ մսկիթ ես քանդել, որ դու կապիտուլանտ ես, հա։ Բայց ձեռդ խոստովանում է, որ ինքը ճանապարհը ամեն դեպքում փակ է, որտեղ մենակ կարմիր խաչի մեքենաներն են գնում գալիս։ Ու դու այս ամեն ինչի մեջ ասում ես դու ուզում ես տեղ կրոնական կոնտեքստը։ Այսպես ամեն ինչ ընդունեցիր, երեխեքի պատմությունն ես պատմում, չգիտես ինչի, հա։ Վերցնում ես պատմում ես, որ ինքը իր երկրում եկեղեցին է, մսկիթները քանդել, դու քեզ ինչ քանդել է թե չի քանդել, կամ սովետում քանդել են չի կա։ Դա ինչով արդարացնում քեզ, եւ ինչ կապ ունի իր ասացի հետ։ Ու մեկ էլ ասում են չի ես այդ բանը տանում կրոնական կոնտեքստի վրա։ Գնանք առաջ։ It is very dangerous. There is no any religious context in the conflict. Ասում ոչ մի ռելիգիոս բան չկա, կոնտեքստ չկա, այս կոնֆլիկտի մեջ։ Ինչ կոնֆլիկտ։ Քեզ ասում են դու օկուպանտ ես։ Բլոկադա չկա։ Ինչ կոնֆլիկտ։ Այդ ինչ կոնֆլիկտ է։ Սեպտեմբերի 12-ն էլ քեզ հիշացնում է, դու չես ասում ես սեպտեմբերի 12-ին դու ես մտել իմ երկրի տարածք։ Ինչ կոնֆլիկտ, որ ասում ես ինչի ես կրոնական բովանդակություն տալիս։ Ու այս մարդը ներկայացնում է Հայաստանին։ Հիմա որ ես ինքը պերֆեկտ անգլերեն իմանալ բան էր փոխվելու սանից։ And the proof is that we have very good and by the way in our country we have Muslim minority and we have in our country acting mosque. Մենք բան չենք կրոնական խնդիրներ չունենք, մենք մահմեդական փոքրամասնություն ունենք եւ գործող մսկիթ։ And that is the reality. And you know the wording of Azerbaijan, what is concerning? Using the wording of such kind of almost offensive wording. Լես կապիկին է, չի կարողանում ասի, ասում է, մի տեսակ վիրավորական բառ, ինչ որ, տեսեք ինչի մասին է խոսքը։ Capitulation, etc. Կապիտուլացիա, այսինքն ամեն ինչ օքեյ է, բայց ինքը կապիտուլյանտ չի։ Ասում է դա վիրավորական բառ է։ Այս ամեն ինչ, այսինքն ինքը ընդունում է, որ ինքը օկուպանտ է, ինքը ընդունում է, որ 65 հատ մսկիթ է քանդել, ինքը ընդունում է, որ Արցախ չկա, գոյություն չունի, այդեղած հայերն էլ ընդհանուր փոքրամասնությունն են ազգային Ադրբեջանի կազմում, մեռացել է մի քիչ այդ կապիտուլյանտ բառի վրա։ You know, from a side it can be impression that now Azerbaijan want to show that and that is maybe reality. Տեսակ ինչ ասում եմ, տպավորություն կա կողքից, որ Ադրբեջանը ուզում է ցույց տա կմկմած Միգուցե դա իրականությունն է, այո, իրականությունն է, դու կապիտուլյանտ ես, դա իրականությունն է, հենց նոր դու քո բերանով ասեցի, դու ինձ չես էլ կարող թաքցնես, որ դու կապիտուլյանտ ես, հասկանում ես, որ դա հիմարին էլ ապարզ, որ դու կապիտուլյանտ ես։ Այս ամեն ինչից ոչ մի բանից իրան ված չզգաց, ոչ մի բանից, կապիտուլյանտի վրա, հենց քմծիծաղով ասում եմ, մի տեսակ վիրավորական բառ է։ Ու հենց նոր ասում եմ, maybe it's reality, it's reality, հա, դա իրականությունն է։ That Azerbaijan adopted a revenge policy. You know, revenge policy. Aslında Azerbaycan'ı ortaya
Վերաշխնդրության քաղաքականություն։ And maybe that is the policy of Azerbaijan. Ասում գուցե դա է քաղաքականությունն Ադրբեջանի։ But as it was mentioned, we have very complicated history. Ասում ինչպես դուք նշեցիք, մենք շատ խառը պատմություն ունենք, շատ բարդ, complicated։ And I just said, yes, maybe it is historical meeting. Ասում հա, գուցե հենց դրա համար էլ էսի պատմական հանդիպումը։ But for what purpose we want to use this? Ասում բայց ինչ նպատակի համար է մենք սա օգտագործում։ For inflaming intolerance. Որ մենք բողբոքենք ոչ տոլերանտությունը, հա? Ինչի համար ենք որ մենք բողբոքենք ոչ տոլերանտությունը։ Hate. Պատելություն։ Aggressive rhetorics in our region. Ագրեսիվ ռիտորիկա մեր տարածաշրջանում։ Or in opposite, we want to use this platform. Գուցե հակառակը մենք օգտագործում ենք այս պլատֆորմը։ For making things better. Որ ավելի լավ լինի վիճակը ինչ որ։ We think that this platform vote to be used for constructive purposes. Մենք կարծում ենք, որ այս պլատֆորմը պետք է կառուցողական նպատակների համար օգտագործվի։ Of course, we can now tell many stories of enmity. Ասում ենք կարող ենք լիքը թշնամական պատմություններ պատմել հիմա։ But what is the meaning of our leadership? Ասում եմ լիդերության իմաստը որն է։ To deepen that enmity. Խորացնել ատելությունը։ Or to use our capacities, our authorities. Թե օգտագործել մեր հնարավորությունները, հեղինակությունները, թե ինչ հեղինակություններ, որ դու մի բան ուզում ես օգտագործես։ Our mandates. Մանդատները։ I'm proud that I've been able. Ինքը հապարտ է, որ ընդունակ ա եղել։ Our government was able. Կառավարությունն ունակ ա եղել։ Even after the devastating war. Նույնիսկ այդ կորսանիչ պատերազմից հետո to have free democratic elections in our country that was worldwide. Ունենալ ազատ դեմոկրատական ընտրություններ։ Իրանք հապարտ են դրա համար։ Acknowledged as free, democratic, and transparent. Ազատ դեմոկրատական, թափանցիկ, and competitive. And as I said, from our point of view, is the solution is democracy. Իրանց կարծիքով լուծումը դեմոկրատիայի մեջ է։ The solution is transparency. The solution is Լուծումը թափանցիկության մեջ է։ Dialogue. The solution is respect. Դիալոգի մեջ է, հարգանքի մեջ է։ For all countries in our region. Բոլոր երկրների համար մեր ռեգիոնում։ And we are ready to work to that direction. Thank you. Մենք պատրաստ ենք աշխատել այդ ուղղությամբ։ Հիմա կարծում եմ պարզա ինչ նկատում է, երբ որ ասում է հերթական կապիտուլացիան եւ դավաճանությունը Հայաստանի նկատմամբ։ Ուրեմն Ալիևը ճիշտ դուրս եկավ։ Գնանք կետերի վրա։ Որ Արցախ գոյություն չունի։ Չունի Արցախ գոյություն, ասեն գոյություն են կանոն, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ դա գրված է եղել եւ դա տակ կա Ալիևի ստորագրությունը։ Ըստ որի Արցախ Ադրբեջանը։ Հայերը փոքրամասնություն են, հայերը Ադրբեջանի քաղաքացի են, այդտեղ էլ ինքը խնդիր չունի դրա հետ։ Հա, խնդիր չունի, որ բլոկադա կա, ասում եմ բլոկադա չկա, ինքը ապացույց չունի, որ բլոկադան կա, չի ասում, եթե բլոկադա չկան չեն Կարմիր խաչի մեքենաներ գնում գալիս միայն, հա, ոնց կարող է, երբ որ ամբողջ 70 օր փակ աճամփեն։ Խնդիր չունի, որ ինքը օկուպանտ է, 30 տարի
օկուպացել է Ալիևի ասած բաղերով, ընդունում է, որ ինքը օկուպանտ է, ընդունում է, որ քանդել է 65 մզկիթ, ասում են ինչ անենք, դու ես քանդել, սովետի վաղտել են քանդել։ Այ համաձայն չի, որ ինքը կապիտուլյանտ է։ Այ դա վիրավորական խոսք է, համար մի տեսակ ասում, տպավորություն կա, որ դուք վրեժ խնդիր եք ուզում մնեք մեր հետ։ Սեպտեմբերի 12-ին Հայաստանի նկատմամբ ագրեսիա չեղե, Ադրբեջանի զորքերն էլ առ այսօր Հայաստանում չեն, դες խնդիր չկա։ Այսքանը։ Հերթական կապիտուլացիան ու դավաճանությունը Մյունխենում։ Ուրիշ բառ ես չեմ կարողանում գտնել։ Իմ համար հեշտ խնդիր չէր այսքան լսել ու ամբողջ ընթացքում հայերեն չտալ։ Պետք է անկեղծ ասեմ, որ մի երեք անգամ լսել եմ եւ ինչքան պարկած դուրս եմ թողել արդեն, որ անգից նստեմ կարողանամ թարգմանել։ Եթե առաջի անգամվանից ըմներ, սա հնարավոր չէ լինի ձայնագրել։ Բայց ունենք այն ինչ ունենք։ Ունենք մեկը իշխանության, մեկը որին լեգիտիմացել են իր դավաճանությունով հանդերձ, Ալիևն էլ հղում անում դրանց, սրան ընտրողներին, այդ դրանց հղում անում, ասում է, հայկական հանրությունը կապիտուլացիայի հետ խնդիր չունի, ինքը ընտրել է կապիտուլյանտին։ Հղում անում։ Արցախցիներին ասում է, դուք միջազգային հանցագործին եք բերել դրել ձեր մոտ, դուք հանցագործի սատարողներ եք, եւ մինչեւ դա չգնա, ես իմ քաղաքացիների հետ չեմ զրուցելու։ Ստեղել խնդիր չունի Նիկոլայի հետ։ Մի խոսքով մեծ բանի մեջ ենք։ Բառը չեմ ուզում ասել։ Սա է, այս չարիքից միջև մենք չազատվենք, այս ողորմելի վիճակից մենք դուրս չենք գալու։ Այս չարիքից Նիկոլ Փաշինյան կոչվածից պետք է ազատվել ամեն գնով, բոլոր մեթոդներն իմ համար ընդունելի են եւ ողջունելի։ Սա ինչ որ կատարվում է հիմա մեր հետ, այս միջազգային ասպարեզում, սա անընդունելի է։ Ու սա կատարվում է, հեռարձակվում է փետրվարի 18-ին, երբ որ 1918 թվականին, 1920 թվականին ներողություն, 21 հայերն ապստամբեցին արյունախում բոլշևիկների դեմ։ Հենց մեր ապստամբության օրը, փետրվարյան ապստամբության օրը, մեզ հրամցնում են այս կապիտուլյանտին երկրորդ անգամ, նվաստացնելով աշխարհով մեկ։ Չգիտեմ, ապստամբի ոգին դժվար է կոտրել այս հաղորդումները, որտեղ մենք հասկանում ենք, որ այս բանը մեզ չի ներկայացնում։ Սա այն կապիտուլյանտներին է ներկայացնում, ով իրար հետ համաձայն են։ Մեզ սա չի ներկայացնում։ Ինչքան էլ ուզում է Ալիևը դրանց վրա հղում անում։ Չի ներկայացնում մեզ։ Մեզ դա է փրկում։ Միայն այն գիտակցությունը, որ սա մեզ չի ներկայացնում։ Սա է իրավիճակը։ Լավ մնացեք, ավել բան չեմ կարող ասել այսօրվա համար։